ձեր ընկերը վիրավորում է լրագրողներին։ Իմ ընկերը չի վիրավորում, իմ ընկերոջը դուք ջղայնացնում եք։ Մենք ենք ջղայնացնում։ Դուք ջղայնացնում եք, անկապ հարցեր եք տալի, անկապ։ Նա պարզապես վիրավորում է լրագրողներին։ Չի վիրավորել, չի վիրավորել։ Դուք նա փոխարեն ներողություն գուցե խնդրեք վիրավորել։ Եթե իմ ընկերը մի վատ բան արած էլի, ամոչ ես ներողություն կտրեմ, բայց վատ բան չի արեմ ընկերը։ Չէ, չի տվել, դուք դավադիտ եք անում մարդու, հերի քանձել եք արդեն դավադիտ արել, բա, ինչ եք ուզում ես։ Բայց գիտես ինչ կա, հիմա ասենք թե մի հատ անկապ մեկը գրում է City-ից առելա բան, խթացրած կատ, բանակի բանով ու սկսում եք էդի դնել երկու ամիս բան անել։ Չէ, օրինակ եմ բերում էլի, ուզում ասեմ, ես օրինակ եմ բերում էլի, օրինակ եմ բերում։ Հա, հենց City-ի վրա բացեցի։ Ու սկսում եք երկու ամիս այդ հարցերը տալ։ Իմ պատկերացրեք 300 հատ լրագրող է, 300 հատ էլ գա կասեք խթացրած կատ, բանակի, ես իմ յարլիկով կամ գրած, ճիշտ է էդի։ Մենք հերքում տվեցին, City-ին հերքում չտվեց։ Բայց դրանից հետո եկել ենք 300 հոգեդ նույն հարցը տալիս եք։ Քաղաքացիներ մտահոգված են։ Քաղաքացիները։ Պարոն Ալեքսեյան, դուք տասած կարգ որն էի տանում եք այդ ձեր կողմից, այդքան մեծ գումարներ ունեք, այդքան Ես ես երկու օրը կասեմ, ինչ եմ տանում ձեզ, հա։ Այսքան ցուցակը կներկայացնեմ կոնկրետ։ Հա, հա, այո։ Չէ, խի առաջ անգամ։ Իսկ հաջորդ խորհրդանում եք ձեզ տեսնում եք այս տարիներին որը դե օրինակ։ Էդի արժի 500 եվրո արդեն։ Էդի արժի 500 եվրո արժի։